Francesc. Այսօր բանակիտոնն է ինձ զգացողությունն է քաշակայած։ Իրական, իսկական սպաներին, ենթասպաներին, զինվորներին շնորհավորում եմ, ինչպես նաև շնորհավորում եմ հայրենասեր, մեր ազգի հայրենասեր մասին, որովհետև թեկուզև ամեն ինչով կփոխվի արտաքին պատկերը, մարդկանց հիշողությունից ոչ մեկը չի բնաջնջի մեր փայլուն էջերը և մեր 1992 թվականի մայիսի 9-ի հետ կապված հուշերը, այսինքն Շուշիի ազատագրման, Լաչինի Միջանցքի բացման և այլը, և այլը, և այլը։ Իսկ կոնկրետ այսօրվա զգացումներս թխուր են, որովհետև մենք ունենք մի, այդպես ասեմ, իշխանակազմ, որը օտար երկրյա ուժերի հրահանգով, բացի դրանից, որ զբաղվել էր այս գործով, թե այն գործով, նրանք ամենաառաջինը նպատակ են դրել ոչնչացնել զինված ուժերը Հայաստանի Հանրապետությունում, նրանք այդ չափը շարունակում են։ Ինչու՞, դե մարդիկ պետք է հիշողություն լարեն, այսինքն սկզբից պիտի ունենան հիշողություն, հետո արդեն փորձեն հիշել։ Տարի առ տարի ստեղ տարբեր գելլապի ինստիտուտները և այլը, և այլը սոցիալական հարցումներ էին անցկացնում, ու բացի բաց, ասենք, բոլոր սոցիալական հարցերը ցույց են տվել, որ բնակչության բացահայտ մեծամասնությունը վստահում է պետական ինստիտուտներից, միայն բանակին։ Ինչ պետք է անել, որ հայերից սարքես պլաստիլին, ու արդեն սկսես կանդակել այն, ինչ որ քեզ պետք է, այդ վստահության միակ գործոնը պետք է ոչնչացնել, այսինքն բանակը, ո՞նց է ոչնչացնել, նիկոլական ձևով, առանց բանակ բացահայտ պատերազմի ներքաշելու, հանձնեք էտի, վերջ, 5000 մարդը զոհվել, չենք ուզում պատերազմել, ու բնականաբար դա այն տղաչ մթնոլորտը, որը կար, էթելը օժանդակ գործոն, որ ոչ ոք բանակում, այսս հեկյատները թարգեք, հերացրել է բանակից, հերացնում է, ապստամբություն բարձրացրում, Կրկնի Հունաստանի 1922 թվի օրինակը, երբ որ ոչ թե գեներալները, այլ կոնկրետ գնդերի հրամանատարներ, գնդապետները են բարձրացել ապստամբությունը ու շուր են տվել ամբողջ երկիրը, մենք տեսանք, որ իզուր ենք նույնիսկ վստահել այդ զինվորականությանը, որտեղ նրանք նույնիսկ քթի ցակ չունեին, հազար անգամ բոլորին զգուշացրել են, վաղը չի մյուսորը քրեական գործերը ձեր դեմ են հարուցելու, չէ՞, լավ, գեներալը սեփականությունը ձեռքը բերել, գեներալսկի ասենք ուսադիրները ստանալու ընթացքում վախումը կորցնել սեփականությունը կամ բարձր տոշակը, չգիտեմ ինչ է վախենում, նա չի վախենում իր անունը կորցնել, հեղինակությունը կորցնել, նա ինչ զինվորական է, նա ինչ սպա է, չէ՞, հազարավոր դեպքեր էին եղել, որ ուրիշ մարդիկ
տեսնելով, որ արդեն ընկել են նույնիսկ գերի, արդեն կոնցլագեր են ընկել, նախ ընտրել են մեռնել, բայց ոչ թե ենթարկվել տարբեր կարգի, այսինքն տենց էլ է, գայտակը հիչ առաջարկություններին, լրի փող կտամ, կամ անցի մեր կողմը, մենք քեզ գեներալի պաշտոն կտանք։ Բազում օրինակներ կան պատմությունից, որ մի երկիր չվերցնենք, որ մի երկիր չվերցնենք։ Այդ ինչու Նապոլեոնի օրինակ մարշալներից ոչ մեկը չի դավաճանել իր կայսրին, ոչ ոք հարց չի ուզում տալ։ Տեսեք ինչ հեռավոր պատմությունից օրինակ եմ բերում։ Արա տեսել եք, էլի պարտվել է ձեր Նապոլեոնը։ Սո, չկա։ Չէ, չեն դավաճանել։ Դե դրա համար հիմա որտեղ է նախարարը։ Դե որտեղ որ պետք է։ Իսկ խնդրեմ ամբողջ աշխարհով մեկ, եթե մարդը արտասանում է Բոնապարտե Նապոլեոնի կողքը, ասում են մարշալները, Դավու, Մյուրատ, Զելես, արա մարդիկ հիշում են, ասում են, արա չեն դավաճանել, չգնացին համագործակցելու հաղթող կողմի հետ, դա է բանակը։ Ես միտումնա, որ սովետի բանակի օրինակները չեմ գրել։ Բայց ամեն ինչ թողենք բանակի վրա, ապա քաղաքական ուժերը։ Չկան։ Այսօր ահ, ցավը տանեմ, չկան։ Հունաստանը 1922 թվի ցախ քաղաքական վերնախավը ցախվել է անգլիացիներին։ Ստորագրել է նույն թուրքերի հետ հաշտություն, մաշտություն, ճանաչում եք պարտություն, նույնը։ Մեկնում եկով համընկնում է հայկական այսօրվա իրականության հետ։ Բա ոնց եղա, որ գնդապետները չեն համաձայնվել։ Բա ոնց եղա, որ իրականում ինչ ստացվեց, թագավորին տապալեցին, թագավորական ընտանիքը բանտ են կոխել, վարչապետին եւ այլն մի քանի նախարար եւ այլն մի քանի գեներալ գնդակահարություն կամ կախաղան դավաճանության պատճառով։ Ուրեմն ինչա, դու ստեղ ազգ չունես, իսկ ես մեկնեք ցաղրով են խոսում հույներից, իսկ հույնը ազգը, որտեվ ապացուցել է, որ իր հետ այդպես չի կարելի վարվել, թե կուզև վերնախավը ցախվել է ու ստորագրություններ է դրել, հա, դու ազգ չես, եթե դու համաձայն, հանդուրժողական, բա ինչ անենք, ընտրություններ կան, գնանք մասնակցենք, հաղթենք, դե գնա մասնակցի ու հաղթի։ Եթե գիտես, որ այդ ընտրությունների արդյունքները կեղծել է, հենց ՀՀՇ-ի վախտվանից կա ու կա։ Ինչի վրա հույսես դրել։ Ստացվում է, այո, հույները հազար անգամ ազգ են, որովհետև պատմության ընթացքում արդի Հունաստանի է, արդի ոչ թե հնագույն, արդի Հունաստանի պատմության ընթացքում հազար անգամ գնդապետները ապստամբություն էին բարձրացել, հազար անգամ առանց դրսի ուժերի օժանդակությանը։ Մենք էլ ենք Վազգե Սարգսյան ունեցել, որ դե կներեք դիմադրություն, ի՞նչ էր։ Դե կներեք, մի հատ Վազգեն Սարգսյանով մի բարձրանա։ Դե էտ է, վերևացնել էտ է։ Այդ գնդապետների շղտա պիտի լինի, դասակարգ նույնիսկ կարելի ասել, որ նրանք, օրը մենք ենք բանակի տեր, մենք ենք զինվորի տեր, մենք զինվորի հայրն ենք, պետությունը պետության կողմից, վայ գեներալությունը ցախույա, թուրքին հանձնվում է, վայ վարչապետները ցախույա, վայ թագավորական ընտանիքը շպիոնություն է անում։ Չի անում, էլ ԱԳՆ-ն կոնկրետ շպիոնն է թուրքի։ Դե չանցնենք, ասենք ամեն մի չանձնավոր ենք, էլի մարդիկ պիտի մտածեն ինձև, ինչպես մտածել են հույները 1922 թվից ի վեր։ Ու տեսեք, էլ քանի անգամ, ասենք հույների ցեղասպանությունը կրկնվել է 50-րդ թվականներին Թուրքիայի ներսում,
դրա հետևանքը եղել է, այդպես ասած, սև գնդապետների ապստամբությունը, էլ հույների դեմ նման կարգի գործեր չեն անում։ Թուրքերի ծրագրում եղել էր ամբողջ Կիպրոսի գրավում, ոչ թե հյուսիսային մասը։ Բայց կասեցրել են։ Հենց մեծերը, գլոբալիստները այդպես է փրկվել, այդպես ասած, հարավային Կիպրոսի հունական հանրապետությունը։ Եթե ինչ-որ մեկը ուզում է ընդհանրապես հետաքրքրվի, թե ոնց են փրկում հայրենիքը, այնպես որ բանակի օրը, թե ոչ բանակի օրը, Թուրքիայի հետ նոր հորիզոնների մասին խոսեց, հա, Չավուշօղլին հայտարարել, դե հազար անգամ ցանկացած մարդը ձեզ կասի, որ մինչև վերջի թուրքը չի վերանա ոչ թե կառավարությունից, այլ հենց Հայաստանի տարածքից, դա կշարունակվի, վերջի թուրքը կամ թուրքացածը չի վերանա մեր երկրից, մեր երկրից, ոչ թե այս երկրից, մեր երկրից, նորից եմ ասում, դա մեր երկիրը, ոչ թե այս երկիրը, այս երկիրը թող լինի թուրքերի համար, դա մեր երկիրը, հա, ճիշտ է, մեր երկրի 1/10-րդը, էլի պետք է չժգրտվի անպայման, դա մեր երկրի 1/10-րդը, որպեսի հիշողությունը չբնաջինջվեն այն էջերը, որոնք փոխկապված են Վանի հետ, Հարցի հետ, Բիթլիսի հետ, Եսիմինչի հետ, Մուշի հետ, Մշողովտի հետ, Սասունա, ասենք, Սասունա լեռների հետ, այդ չպիտի բնաջինջվի, բոլորը պիտի իմանան, որ Զեյթունի ապստամբությունը ամբողջ չտամբ շրջապատված է եղել են ապստամբության մասնակիցները, բայց ջախ ջարդ են տվել թուրքերին, բացեք կարդացեք Զեյթունի ապստամբությունը ոնց է հաղթել, դրսի ոչ մի օգնություն չկա, բեսպիլոտնիկ չկա, արա ոչ բեսպիլոտ, գնդացիրներ չկային սովորական, բայց հաղթել են, չէ, ջարդել են սուլտանին ողնաշերը, որոնք մարդիկ չեն մտածում, որ սուլտանական իշխանության տապալումը սկսվել է ոչ թե ասենք դրանից, որ երիտ թուրքերը ինչ-որ մի ուժերի հետ համաձայնեցված հեղափոխություն են կատարել, այն Զեյթունի ապստամբությունը ջարդել է սուլտանի իշխանությունը Թուրքիայում, ես լուրջ բան եմ ասում, սկսած այդ թվականներից սուլտանական իշխանությունը սկսել է թուլանալ, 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 թուլանալ միջև անկում, հա, իհարկե նախաշեմնել է եղել, այդպես կասված վերջին ռուս-թուրքական պատերազմը, որը բերել է պարտության ռուսմանցիներին։ Դուք էլի ձեր խոսքում փնտում եք, եւ շատ ճիշտ, որ հա, մենք մեզնից պիտի լինի, բայց նաեւ շատ անգամ ասում ենք Իրանը թույլ չի տա, Իրանը ոչ թե ասենք հանուն հայությանը թույլ չի տա, հանուն իր սեփական ավտանգության շահերի, սեփական ավտանգության երաշխիքների, ու այդ պատճառով հետաքրքիր գործընթացներ են տեղի ունենում բազում անգամ բոլոր տեղերում, եւ ես եւ ոչ միայն ես արդեն նշել ենք, որ հունվարի մեջ, հունվարի օրինական ասենք, երբ որ մենք ենք ասենք իմացել 22-ին, չնայած կառավարության նիստը երևի կայացել էր մի քիչ ավելի շուտ, հունվարյան օրերը մի քիչ ասենք տեղեկատվությունը ուշացածը հասնում, երևի գիտեք ինչու, Իրանի կառավարությունը որոշում է ընդունել ոչ թե Հայաստանի խնդրանքով, այլ ինչպես ձևակերպում ասենք որոշման մեջ նշված, Իրանի արտգործ նախարարության պահանջով, դա շատ կարևոր է, ինչ է պահանջել Իրանի արտգործ նախարարությունը, որպեսզի Կապան, այսինքն Սյունյաց մարզում քաղաքում, Կապան քաղաքում անպայման լինի գլխավոր հյուպատոսություն, սա այն մի ակնարկը, այն մի ապտակը, որը Իրանի տվյալ դեպքում պետական ամբողջ համալիրը հասցրեց ռուսներին, այո, այո, թուրքերին, այդ հերթականությամբ, հենց այդ հերթականությամբ, և հայերին,
Մենք ձեզ չենք հարցնում, դուք ուզում եք թե ոչ, պիտի լինի։ Սա է նշանակում կարևորության որոշումը։ Ձեզ հետ չենք հարցնում։ Դու ռուս, վերկալով վերջի խոսքերը մի օգտագործել, դու ինձ հրավիրել ես ձեր համատեղ բանը, զինադատարի, ասենք է բանը, մոնիտորինգի կենտրոնը, չէ, դու ինձ չես առաջարկել, չնայած գիտես, որ Հարաբաղի և անպողջ այդ տարածքի սահմանները իմ սահմաններն են, ոչ թե թուրքերի կամ Ռուսաստանի, դու խե ինձ չես հրավիրել, չես առաջարկել նույնիսկ, այսա հարցը, ովհետ ի պատասխան դրան մենք գիտենք, որ անցալ տարվա վերջին մի քանի անգամ հնչել էր հենց պետական աերերից Իրանի պետք եղավ և Ղարաբաղ ենք վերցնում և Նախիջևան, սա եղել էր միջև հունվար ամիսը առաջի ապտակ, նույն ռուսներին, արա, դու հրաժարվել ես հողերից, ես չեմ հրաժարվել, ես այդ հողերը պատերազմով պարտվել եմ, զիջել եմ քեզ, ոչ թե հայերին կամ թուրքերին, դու եղավ, որ իմ հողը բաժանում ես հայերի և թուրքերի միջև, դու ինձ հարցրել ես, ես համաձայն եմ, որ իմ սահմանին լինի սա, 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 ես համաձայն չեմ, ու հիմա մանավանդ այդ նախագարը այսին կատարած այդ ցետո Մոսկվա, ռուսները հանձնվել են, հավատը չի գալիս, հանձնվել են, նրանք հասկանում են, որ առանց Իրանի, եթե Հյուսիսային Սիրիայում հնարավոր չի առանց Իրանի թուրքի հետ միասին հարց լուծել, ապա ստեղ ընդհանրապես հնարավոր չի, ոչինչ, ամեն մեկը արժանի է այն ապտակին, որ Իրանը հասցրել է վերջերս, չեմ եկա, ասենք 30 տարվա, ասենք պատմություն չպատմենք ստեղ, ոչինչ, բոլորը կվճարեն, որովհետև Իրանի հետ ես կարամ այդ կրկնեմ ու կրկնեմ, թիկունքում կանգնած է Չինաստան, եթե ուզում ես Իրանի հետ հարաբերությունները քանդես, փչացնես, նշանակումը փչացնում ես, քանդում ես հարաբերությունները Իրանի հետ, որովհետև Չինաստանի, Չինաստանի հետ, որովհետև ինչ, այն ուն օրը, երբ որ Իրանի կառավարությունը ընդունեց որոշում կապանի մասին, մյուս որոշման մեջ նշված է, որ Իրանը Պարսից ծոցում, Բենդերի ապաս քաղաքում Չինաստանի խնդրանքով, էտել է նամատնան նշված որոշման մեջ, թույլատրումը բացել Չինաստանի ժողովրդական հանրապետության գլխավոր հյուպատոսություն, և դոմինոն, են որ ասում են, պարկել է սեղանին, Չինաստանը շարունակում էր տնտեսական կոչված, բայց դա ռազմավարական, բնականաբար եվրազմական ծրագիրը, նա բացում է գլխավոր հեպատոսություն Բենդերի Աբասում, մյուսը Չինաստանի, այդ թվում Չինաստանի, անցակ ետը կլինի Կապան քաղաքը, որտեղ դա Պարսից ծոց սև ծով ճանապարհը, մենք առնվազն 13 թվականից ենք լսում, դեռևս Սերժի Սարգսյանի վախտվանից, այն վախտը եղել է իհարկե ճիշտ ուրիշ նախագահ Ուխանին, բայց նա է Երևանում, որ ասել է, մեզ պետք է այդ միջանցքը, 13 թիվ, 22 թիվ, 9 տարվա մեջ Չինաստան, Պարսկաստան իրենց ծրագիրը հետևողականորեն առաջ են տանում, և այսպես Բենդերի Աբաս Կապան, այսինքն Սյունիք, Ռուսը ուզում է մասնակցի, ուզում է չմասնակցի, թեքած ունենք, մենք Չինաստան ու Իրանը որոշել ենք, որ դա մեր ճանապարհը։ Մենք ասելով թեքած ունենք, ով այսինքն։ Չինաստան, Իրան։ Մենք ուշ այդ ենք ստեղ պաշտպանում, Չինաստանը, Իրանը։ Չենք պաշտպանում, դա չկա, հայերը հրաժարվել են իրենց շահերից։ Հստացվում, իմ անկել ենք ասենք նրա շահը, թե նրա շահը։ Տենց է, եթե դու կործանման չամպին ես կանգնած… Եթե շերը պարելու մի անգամ չէ, կանգնել ենք, հետո նորից կարողացել ենք, չէ։ Ինչի շնորհիվ, հարցը դա է, ինչի շնորհիվ… Անհատների շնորհիվ, հիմա դուք պատկերացնում եք, որ ծնվել էր մի թուրքամետ,
ընդգծենք։ Թուրքամի այդ մի գարեգին նժդե, որը սկսում է պատերազմ սյունյաց լեռներում չինացու և Իրանի դեմ, ես չեմ տեսնում, որ գարեգին նժդե պիտի լինի թուրքամի այդ, ես տենց բան չեմ պատկերացնում, թուրքը հպատակ, թուրքացած, տենց մարդ չ... նախ այդ շրջանակում գարեգին նժդեները չեն ծնվում։ Չէ, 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 հրաշեի ժամանակի, որպես իշխան մարդիկ ծնվեցին, իհարկե ծնվում են, անգամ հրաշեին... Հա, բայց պատերազմը թուրքի, այո, բայց պատերազմը թուրքի հետ։ Իմ ասենք, պարսիկի մեջ, չինացու մեջ ա ծնվել, կարող է մեր փրկությունը լինի, չէ, մեր մեջ ա ծնվելու։ Չէ, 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 նստենք ասենք, չինացիկ ու պարսիկների հիմա տեսեք ինչ կանեն, ռուսկ հարցերն է կլուծեն, այ նոր կտեսնենք, ու այդպես չի։ Բա ինչպես ա։ Ոնց որ եղել ամի։ Կանչենք Թուրքիայի բանակը, որպեսզի պաշտպանենք Իրանի Չինաստանի դեմ։ Մեր ներսի թուրքերն ենք անում։ Ահա ներսի թուրքերը, ներսի թուրքերը, բայց մենք ինչ ենք անում։ Դուք ճիշտ եք ընդգծել։ Իսկ մենք ինչ ենք անում։ Թուրքերին ենք օգնում։ Չէ, պայքարում ենք դրա դեմ։ Ոնց։ Ամեն մեկս մեր ձևով, լավ թե։ Ահա, հետ ուրիշ բան։ Բայց ոչ թե տենց որ այո, արա ոնց թողնենք որ չինացի գա յուրացնի մեր։ Հա, յուրացնում է, ոնց որ ինքը հենց հիմա Բատում է յուրացնում։ Խաբար եք, չինացին է, բնականաբար թե ձեռներոցներ չեն, եսիմինչ չեն, հատուկ մարդիկ, որոնք եկել են Բատումում, թուրքերից խլում են, այսինքն առնում են ինչ որ թուրքերը, այնտեղ բոլոր կետերում, ասենք ամրագրվել են, այդ բիզնեսը խլում են։ Փող ունենք, որ գնանք թուրքերին ստեղից կներեք հերացնենք։ Դուք ունեք փող, որ ինչ-որ թրկացածները ստեղ ունենում են, խլենք, ասենք դե այսու հետ գնա, ազատես, չունենք, դուք չունենք այդ փող, ես էլ չունեմ, այս մարդն էլ չունի, այն մարդն էլ չունի, իսկ չինացին ունի։ Ես հույս չեմ դրել, ես ասում եմ ձեզ, ներկայացնում եմ իրավիճակը տարածաշրջանում, ինչը տեղ է ունենում։ Ես չեմ ասում, որ ես չինացի կողմից եմ կամ ումի կողմից եմ, ոչ մեկի կողմից չեմ։ Ու ասում եմ, կրկնում եմ այն, որ ասել եմ, ամեն մեկը իր արժանի ապտակը կստանա իր բոլոր արարքների համար, հայը, հայի, ասենք սխալ կամ ասենք եսի մինչի դիմաց, ռուսը իր սխալի կամ ինչի դիմաց, ով որ մտել է գաղտնի գործարքի մեջ թուրքի հետ, բոլորը կպատշվեն, բոլորը անխտիր, ինչպես որ օրեցոր մենք ես տեսնում, հետևում տեղեկատվությանը զլմեներում տեսնում, ինչպես որ օրեցոր կամ ամիս առամիս նման կարգի մարդիկ, ցախու մարդիկ պատժվում են հենց Իրանում, բա բռնել ենք, ու բացահայտ գրում են ում են բռնել, չեն նշում որ մի երկրի գործակալի կամ ասենք իսի մինչի, բայց նշում են բռնել ենք, ստեղ ենք բռնել, ընդեղ ենք բռնել, որսում են, մարդիկ աշխատում են, է, անվտանգության ծառայություն ունեն, ոչ թե մեր նման են Նալբանդյանի վրա, որ կա անգործուն, ասենք ինչ-որ անգործ վիճակում, ուր են երկրի տշնամիները, թուրքական լրտեսական ցանցը, որստեղ կա ու կա, հասկանալի է, որ կա, տեսնում ենք, որ կա, արդյունքներ են երևում, որ կա, բա բանը քանդելու գործը միթե թուրքի լրտեսի գործը չի, վեր կալու մի ասա, ռուսին ձեռնտու չէ Հայաստանի բանակը, նորմալ էլ ձեռնտու է, Իրանին ձեռնտու չի, ձեռնտու է, չինացուն ձեռնտու չի, ձեռնտու է, թող հայը զբաղվի, մենք ուրիշ հարցեր ունենք, թող հայերը ինքներ, ինքնուրույնը, կիսա ինքնուրույնը, բար մի գործ անեն, մենք ուրիշ հարցեր ունենք, բայց ում չէ, ում ձեռնտու չի Հայաստանի բանակը, մենք էտ է տեսնում ենք, ա, ով որ տիկունքում կանգնացը Թուրքիա և Ալի Եվյան էտ ռեժիմի, իսկ տա նախ եվ առաջ Իսրայելն է, ամն է,
Digin lindrezi, care am cam gândit, sunic em sirum, care ați ce sires, duel gâna, în umahos ca tăvelet, apușică, Bolton, ce John Bolton în atăvel, stereotip nerit, scarțat, pe pe te perit, pe te azat, vin ca și încă turcă cită, tășnamice, carțra tipci, amar vom are mult. Խորուն տտուկը չէ։ Վայ կարող է ես Իրանի հետ սահման եմ փակելու 18 թիվ աշուն։ Բոլտոնի այցից հետո։ Ինչից հետո նույնիսկ Թեհրանի արքեպիսկոպոսը մեր արաքելական եկեղեցու ասել է, դու գիժ ես։ Միակ բարեկամը քո շրջապատում որ երբեք ինքը քո սահմանը չի փակել։ Դու հիմա տենց ելույթներ ես ունենում։ Este grelim dramasin. Vreau să cam martic când de haraza. Apșați în naium. Mi igivanți. În vreau să mă tăzuc. Mi ban irani masin arta. Hai tu mă, sahman în pachelu. Mă, de o, e ca vor sahman în pachelu. Drahamar, meng te snumeng te unzer ne tu ce e el, pah panel gone araspel. Ai o zbanaki masin. Ce parză? Parză, ce? Ճանապարհը. ԱՄՆ, Իսրայել, Անգլիա կողքին կանգնած, որը վերջերս 2-3 օր առաջ Անգլիա, մատը ցինց ցույց է տալիս Իրանին ու Չինաստանին. Ես ձեզ դու ինչ կարող եմ կրկնեմ ցանկացած հայի կամ անգլիացու համար. Ելի կասեմ, կասեք Չինաստան։ Հա, Չինաստանի գլխավոր շտաբի պետի տեղակալ 2006 թվականին հայտարարել է իհայտ ամբողջ աշխարհի. Ես պատրաստ եմ զոհաբերել 500 միլիոն չինացի։ Դու Ամերիկա, պատրաստ ես։ Անգլիան պատրաստ է, Թուրքիան պատրաստ է, թրքացած հայերը պատրաստ են 500 միլիոն չինացու դեմ կանգնել ու մնարդեն այդպես ասած զողաբերության քարի վրա դրել են, ասել են, որ դա է մեր գինը լինելու հաղթանակի ոչ թե պարտությանը։ Ու այնպես շարունակ, հետո եղել էր տեղ այդ հայտարարությունը արվել է 2006 թվականին, լավ լսեք, երբ Վանիցա գնում այդպես ասած խոշորագույն գլոբալիստական քաղաքակրթական այդպես ասած հակամարտությունը։ Մենք ժամանակ էլ չունենք, պարոն Շաքարյան, կանգորվա խորտին կարճ համառոտ, հա, բանակի օրն է, ինչ ունենք և 1-2 քայլ խնդրում եմ կարճ համառոտ, պարոն Լոխմաբուզյանին հրավիրին, խնդրեմ։ Բանակի վերաբերյալ գրեթե ամեն ինչ ես արտահայտել եմ, ինչ որ ուզում էի ասել, ռազմավարական ընդհանուր իրավիճակից էլ էինք խոսացել, առանց ավելորդությունների մենք կարող ենք ասել միայն մի բան. Եթե մարդը ցանկանում է, որ իր աշակտագիրը որոշեն ուրիշները, այո, թող չի ունենա բանակ. Եթե մարդը այնուամենայնիվ իրեն հայ է համարում, ապա նա պետք է ուղղակի ոչ թե հավատա, այլ ստույգ, ան շրջելի, ան եսի մինչ, որևէ այլ ընտրանկային տարբերակ, ասենք չման գար, նա պիտի լինի ազգի զինվոր, լինի դա աշխարհազրում, լինի դա պարտիզանական տարբերակով, ընդհատակյա պարտիզանական շարժում, գիտեք չէ, Պաղեստինում լիքը ընդհատակյա պարտիզանական այդպես ասած եղանակի գործող Խեզբոլախներ կան։ Էլի կասեք Իրանի կողմից է սոսում։ Հա, ինչու ոչ։ Մեկը պետք է օժանդակի չէ այդ պարտիզաններին։ Կամ կանոնավոր սահմանադրական օրենքներով սահմանված, հաստատված բանակ։ Բայց ցանկացած մեկը ոչ թե պիտի լինի ազգի առևտրական, այլ ազգի զինվոր, կին լինես, եսի մինչ լինես, ծերունին լինես, դու ազգի զինվոր ես, ոչ թե ասենք
Eti im veche halavor Artsakhi komitei pateritser. Yekel er Vazgen Sarkisyani oknakana jael yerekha, aslo yes Vazgenizin vorum. Yes iran aslo isk yes azgizin vorum. Tgha jan. Tarberutune chezgum. Azga haverjutyuna isk Vazgenere gnumen gali, gnumen gali. Ծնվում են չեն ծնվում։ Եվ կգան։ Բայց նրանք ազգի կողմից են ուղարկվում, այսինքն աստծո կողմից են իհայտ գալիս, ասենք, այս ժամանակաշրջանում, այն ժամանակաշրջանում, բայց դու, եթե դու հայ ես, դու պիտի լինես ազգի զինվոր։ Ու անզիջելու, ասենք, տենց կամք ունենաս, որտեղ զիջումը միայն ուժեղը, դու դեռ ուժեղ չես։ Շնորհակալություն իմ հյուրներ, քաղաքագետ Վերլուծաբան Սերգեյ Շաքարյանցը, մենք ուղիղ եթերում շարունակում ենք աշխատել, շնորհակալություն պարոն Շաքարյանց, ես հրավիրում եմ